Plus Prime Residence Երևանի նոր կենտրոնը։ Այս սխեմայում, որ հիմա ձեզ, եթե կարելի է կայնեմ, ներկայացնեմ, հա, դուք տեսնում եք այս սխեմայում երեքից սմբող, այս որտեղ տեսնում եք BE 120, PAS, BE 116, սա բաշկիչ կետերն են, որոնցից սնվում են բնակիչները։ Այդ բոլոր ուղությունները, որոնք որ երեքից սնում էին, դա բոլորը հրդեհի պատճառով լուսանկազրկվեց, և մենք ստիպված այս բոլոր ուղությունները սնել ենք ծիծեռնակաբեր, Կուրակ, Միասնիկյան, Մերգելյան, Չարենց ենթակայաններից։ Այսինքն այն մինչև վթարը այս բոլոր ենթակայանները ունեին երկու սնուցում, մեկը Եղեկից, մեկը ծիծեռնակաբերդից։ Վթարից հետո հուլիս ամիսներ, բերը, ինչպես գիտեք, հուլիս օգոստոս ամսին ամենաբարձր էլեկտրոէներգիայի ծախսն է գրանցվում բնակիչների մոտ, այսինքն բոլորը կանդիցիոներները միացնում են, և այլն, ծախսը բավականին բարձր։ Եվ այս բոլոր բաժանորդները մոտ 32,000 բաժանորդ, 32,922 բաժանորդ մնացին մեկ սնուցման վրա և բարձր բեռով։ Ինչի պատճառով ամեն վթարի դեպքում մենք ստիպված էինք տվյալ մալուխը մինչև չվերականգնենք, տվյալ տարածքը չէինք կարում էլեկտրոէներգիա մատակարարել։ Վթարը եղել է ելեմ կրկնում Եղգեսում, մեր տնտեսությանը դա ոչ մի կապ չունի, բայց մեր տնտեսությունը այնքանով թուլացավ, որ այդ բաժանորդները մնացին մեկ ուղության վրա։ Ես հետո մի քիչ հետո ցույց կտամ ձեզ, թե մեր վթարների քանակը Եղգեսի անջատումից հետո հուլիս և օգոստոս ամիսներին ինչ քանակի է աճել։ Օգոստոսի 26-ին վերականգնվել է։ Ես այս անցնեմ, այդ ամեն ինչը նկարագրում եմ։ Հրդեհից առաջ թվով 9 բաշկիչ ենթակայան և շուրջ 32,922 բաժանորդ ունեին երկկողմանի էլեկտրամատակարարում, իսկ վթարից հետո վերնշված ենթակայանը և բաժանորդները մնացին միակողմանի էլեկտրոսնուցման, որը հանգեցրեց վթարների վերացման ավելի երկար ժամանակի և բաժանորդների հոսանքազրկման այն պարզ պատճառով, որ միակողմանի սնուցման մալուխի վթարման էլեկտրամատակարումը հնարավոր է լինում վերականգնել միայն վթարված մալուխը վերականգնելուց հետո։ Նշեմ, որ այս ժամկետում հնարավոր դարձավ թեկուս ընդհատումներով, բայց էլեկտրամատակարում ապահովել մեր բաժանորդներին միայն ընկերության կողմից իրականացված ներդրումային ծրագրի շնորհիվ, մասնավորապես 2016-20 թվականները ծիծեռնակաբերդ ենթականից 17 ուղեգծով, մալուխներով հասցրել ենք կենտրոն Վարշական շրջան, որի շնորհիվ էլ հնարավոր դարձավ հավաքել էլեկտրամատակարման ժամանակավոր սխեմաները, այդ երկրորդ ծնությունների մասին է։ Այսինքն մենք եթե 2016-20 թվականը ծիծեռնակաբերդից մինչև կենտրոն այդ 17 մալուխագիծը հրաց չլինեինք, այդ բաժանորդները, որոնք որ սնվում էին Եղգեսից, մնալու էին մի մասը առնվազն դրած, մնալու էին հոսանքազրկ մինչև օգոստոսի 26-ը, մինչև որ այդ վթարը վերացվեր։ Ըստ նախնական կանխատեսման հրդեհի վերացման ուղղված աշխատանքները պետք է տևեին մինչև օգոստոսի 10-ը, մենք դա հայտարարել էինք, որ օգոստոսի 10-ին կավարտենք, սակայն մալուխների ներկրման հետ կապված խնդիրներ առաջացան Լարսում, որի պատճառով այդ ժամկետները երկարաձգվեց մինչև օգոստոսի 26-ը։ Որպեսզի պատկերացնեք կենտրոն տարածքը, համայնքը, կենտրոն Վարչական շրջանի բեռը 2000 թվականի համեմատ աճել է 8-ից 10 անգամ, այսինքն 2000 թվականին և 2024 թվականի համեմատ 8-ից 10 անգամ կենտրոն Վարչական շրջանում էլեկտրոէներգիայի ծախսը ավելացել էր։ 16 թվականից, որ ավելի ստույգ տվյալներ եմ ասում, բեռը եղել է 60 մեգավատ, հիմա 120 մեգավատ։ Երևանում այսօրվա դրությամբ ավելացել են 68,000 բաժանորդ
նոր միացման հայտ ունենք, 68,000 բաժանորդի նոր միացման հայտ ունենք, որից 40,000-ը արդեն միացված ացանցին, 28,000-ը ընթացքի մեջ է, որպիսի դա պատկերացնեք ինչի մասինա խոսքը, Գյումրի և Վանաձոր քաղաքների բնակչության բաժանորդների քանակը կազմում է 82,000, մենք միատ Գյումրի և Վանաձոր քաղաք այս վերջի 3 տարվա մեջ միացրել ենք Երևանի տարածքում մատակարարմանը։ Մեր վթարների մոտ հաջորդ կետն եմ անցնում, ինչի պատճառով, որ մեր վթարները տեղի են ունենում և բողոքի ալիք են բարձրացնում։ Մեր վթարների մոտ 34%-ը այսօր տեղի են ունենում շինարարական աշխատանքների ընթացքում մեր մալուխների վնասման պատճառով։ Նման շինարարական մասշտաբների պայմաններում, երբ ճանապարհներ, շենքեր, ջրագծեր, գազի խողովակներ են կառուցվում, շատ դեպքերում վնասվում են մեր մալուխները, որի հետևանքով նորից հոսանքազրկումներ են տեղի ունենում։ Իհարկե, նման մեծածավալ շինարարության ժամանակ, որը կատարում է մեր երկրում, նման դեպքերից խուսափել հնարավոր չի։ Այս սլայդում, որ ուշադիր նայեք, չէ, էսի չի մյուսը։ Մենք ունեցել ենք տարվա սկզբից 1456 վնասված մալուխ, որից 492-ը վնասել են այլ կազմակերպությունները, այլ աշխատանքներ կատարելու ժամանակ, այսինքն ջրի խողովակեն քաշը մեր մալուխը կտրել են, գազի խողովակեն քաշը կտրել են, շինարարությունը, ասֆալտը նարե կտրել են, 1456-ից 492-ը վթարվել է այլ կազմակերպությունների կողմից, որ մեր մեղքով չի եղել, մենք ուղղակի դրանից հետո գնացել ենք ստիպված այդ մալուխները վերականգնենք, որպեսզի բնակչությանը էլեկտրոէներգիա մատակարարեն։ Ամփոփելով թվարկածս դեպքերը, ուզում եմ մեկ անգամ ևս հիշեցնել, որ հեծը էլեկտրոէներգետիկ համակարգում կարևոր, բայց միակ օղակը չէ, որին վերաբերվում են էլեկտրոէներգիայի անջատումները։ Ինչպես տեսնում եք, էլեկտրոէներգիայի անջատման պատճառ կարող են հանդիսանալ արտադրող կայանները, բարձրավոր ցանցերը, տարբեր կառույցների սեփական տնտեսությունները և այլ կազմակերպությունների կողմից մեր մալուխների վթարելը։ Որևէ մեկը չի ասում, որ հեծում վթարները չեն լինում, դրանք կան և մենք էլ դրանց քանակից գոհ չենք, ու ամենօրյա ռեժիմով աշխատում ենք այդ ցուցանիշները լավացնելու ուղղությամբ։ Մենք շատ լավ հասկանում ենք բոլորիդ վրդոմունքը, հատկապես այս շոկ օրերին, բայց մյուս կողմից կարևոր է հասկանալ նաև, որ մենք բաշխիչ ցանցն ընդունել ենք 80%-ից ավել բարոյապես և ֆիզիկապես մաշված վիճակում։ Էապես ներդրումներ չեն կատարվել 90-ականներից մինչև 2015 թիվը։ Դրանք կազմել են ընդհանրապես 90-ից մինչև 2015 թիվը կազմել է $200 միլիոն չափ։ Համեմատության համար մեր ներդրումները 16-ից մինչև 24 թվականը ավելի քան $680 միլիոն կկազմեն այս տարվա վերջ։ Ներդրումների մասով պարոն Հարությունյանը ելույթից հետո ավելի մանրամասն կներկայացնի։ Ավարտելով հոսանքազրկումների թեման, ավելացնեմ նաև, որ ներդրումային ծրագրերի շրջանակներում իրականացվող աշխատանքները ևս հոսանքազրկումներ են պահանջում, քանի որ մենք աշխատում ենք գործող ենթակառուցվածքներում։ Անում ենք հնարավոր, որպեսզի այդ անջատումների տևողությունը նվազագույնը լինի, բայց միևնույն է, լիովին դրանից խուսափել չենք կարող։ Շատ կարճ կուզենայի խոսել նաև այլ թեմաների մասին, որոնք ևս կարևոր են մեր գործունեության շրջանակներում։ Որևէ մեկն այսօր չի խոսում կորուստների նվազեցման մասին, որոնք 2014-15 թվականին եղել են 14%, 14% էին կազմում, այսօր դարձել են 64%։ Սա գումարային արտահայտությամբ տարեկան ավելի քան $30 միլիոն եկամուտ է ապահովում ընդհանուր էլեկտրոէներգետիկ համակարգում։ Այս տնտեսումը շատ մեծ դրական ազդեցություն ունի նաև էլեկտրոէներգիայի սակագնի վրա, այսինքն հնարավորություն է տալիս սակագինը չբարձրացնել։ Ի դեպ,
Եթե խոսում ենք սակագնի մասին, նշեմ նաև, որ մեր ներդրումային ծրագրերի ծավալները, ծավալներն էլ այնպես են որոշված և հաստատված հանձնաժողովի կողմից, որ սակագնի վրա էական ազդեցություն չունենա։ Չի խոսվում նաև հավելագրումների մասով, եթե մինչև 2017 թվականը մեր հիմնական բողոքները հավելագրումներին էին վերաբերվում, ամսական մոտ 2000-ից ավելի բողոք էինք ստանում հավելագրման մասին, ապա այսօր մենք հավելագրումների վերաբերյալ գրեթե բողոքներ չունենք։ Սա այսօրվա իրավիճակը ընդհանուր նկարագրությունն էր։ Այժմ մեր ընկերության գլխավոր տնօրեն Կարեն Հարությունյանը կներկայացնի մեր ընկերության կողմից ներդրումային ծրագրերի շրջանակներում իրականացված աշխատանքները, ինչպես նաև կխոսի ապագա ծրագրերի մասին։ Ես մի բան էլ ուղղակի ուզում եմ ավելացնեմ, ձյանամյատդիր են սլայդը, անջատումների քանակը։ Եթե ուշադիր լինեք, սա մեր էլեկտրոնային ժուրնալիս հանած թվերեն, որը ով ցանկանում է, կարա որ վարկյանին ուզում է, կարա գա, տանենք ցույցանք էլեկտրոնային ստացած տվյալներ են մեր ենթակայաններից։ Եթե նայեք ուշադիր, մինչև վթարի օրը մենք ունեցել ենք անցած տարի 281-ի փոխարեն 268 վնասվածք։ Հուլիս և օգոստոս ամսին, երբ որ Երգեսում այդ վթարը եղավ, մեր վթարների քանակը կտրուկ աճել է 485 և 504։ Սա ևս մեկ անգամ ուզում եմ ցույց տամ, որ ոչ թե հեցի աշխատանքի հետ էր կապված, այլ Երգեսի վթարված կաբելների, մալուխների փոխարեն, որ մենք երկրորդային մալուխներով ենք սկսել էլեկտրոէներգիա մատակարարել, վթարների քանակը աճել է։ Բեռը ավելացել է այս ռեզերվային մալուխների վրա և քանակը աճել է։